Երկչույի Լիլիթ Հովանեսյանը տևական ժամանակ է ինչ լուր էր, որդուլույս աշխարհակալուց հետո երկչույի սոցցանցերում ակտիվ չէ, սակայն որոշ ժամանակ առաջ սկսեց հրապարակել իր հայտնի երգերի ռեմիքս տարբերակները։ Երկչույին որևէ միջոցառման կամ համերգային ծրագրերի չէր մասնակցում։ Հանրությունը նրան ծննդաբերելուց հետո առաջին անգամ տեսավ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Արթուր Գրիգորյանի հոգեհանգստյան առողջության ժամանակ։ Սակայն Լիլիթը կարծես թե վերադառնում է իր ակտիվ գործունեությանը։ Օրերս երկչույին շոու ծրագրով հանդես է եկել ռեստորանային համալիրից մեկում, կատարելով իր հայտնի երգերը։ Լիլիթը սոցցանցիր էջում նոր լուսանկարներ էր հրապարակել։ Ի դեպ, վերջին շրջանում երգչուհու վարսերի երանգը կապույտ գույնի մեջ է։ «Սիրում եմ քեզ խելագարի պես, սիրունս ոճային մայրիկ, տիկնիկ, հիասքանչ մայրիկ», վերջապես նոր գրառում կարոտել են գեղեցկուհի Լիլիթ, Հայաստանի լավագույն երգչուհի երբեզ բում անելու։ Մեկնաբանություններում գրել էին երգչուհու երկրպագուները։ Հիշեցնենք, որ երգչուհու առաջնեկը լույս աշխարհը եկել 2021 թվականին։ Երգչուհին գրառում էր արել պարզաբանելով, թե ինչու է որդուն Գյան անվանը կոչել։ Երեխայիս անվանը կոչեցին Գյան երկու հիմնական պատճառներով. առաջին՝ Գյանը մեր ազգանունների վերջին մասնիկն է, որն անմիջապես վկայում է մեր հայ լինելու մասին։ Երկրորդ՝ Գյան եբրայերեն նշանակում է «Աստված ողորմած է»։ «Աղոթում եմ Աստծուն, որ ողորմած գտնվի բոլոր հայ երեխաների հանդեպ, պարգևելով նրանց առողջություն ու խաղաղություն»։ Փոքրիկն արդեն ունի Instagram-յան իր էջը։ Նշենք, որ տեղեկություններ կա, որ Լիլիթ Հովանեսյանը նոր տեսահոլովակ է նկարահանել, որն է շուտով կներկայացնի հանրության ուշադրությանը։